մասնակցելազատ ման մասին պատճառը որն է, ինչպես են հիմնադրել եւ նաեւ պոլիկլինիկայի մասին եք փոքր մասնավոր։ Ոչ, ինքը պետական, այո, հովանավորների կողմից նորոգված, բայց այն պայմանով, որ ինքը եթե չեմ սխալվում 99 տարի պետք է մնա պետության հովանու ներքո, ինքը չպետք է սեփականաշնորվի, այդ առաջին հարգում կարող եք նկարել, պայմանագիրը փակցված է մեզ մոտ։ Մենք հունիսի 3-ին տեղեկացանք, թե երկուսներ, որ տնօրենը ժողով հավաքեց եւ ներկայացրեց, որ իրեն առաջարկվել է այլ աշխատանքի տեղափոխվել, այլ բուրժ հիմնարկի փող տնօրեն, եւ մեր, այո, մեր կարծիքներ ուզում իմանալ։ Այդ ժամանակ շատ վրթովվեցինք, մենք նույնիսկ ձայնագրություններ ունենք, եւ գործադուլը ուզում էր աշխատակիցները, որ հենց այդ ժամանակ անել, բայց մենք մտածեցինք, որ Հիպոկրատի երթմանը հետևելով մենք իրավունք չունենք, քաղաքակիրթ ճանապարհով պետք է մենք, եւ նամակներ գրեցինք վարչապետին, մարդու իրավունքի պաշտպանին, գրեցինք քաղաքապետարան, դեպուտատներին գրեցինք, եւ հիմա մեր արտմիության կողմից են ճիշտ է նամակները ուղարկված, արտմիության նախագահան կասի պատասխանները, բայց ոչ մի նամակի պատասխան մենք չստացանք, որ հասկանայինք ինչ էին մեզ պատասխանել։ Կոպիտ ասած, անավարտ նամակ, անավարտ նամակ, ոչինչ չհասկացանք, եւ լռություն, այսօր գրություն ենք, ինչ պատճառաբանություն։ Ոչ, պատճառաբանություն չկա, գիտեք ինչ, ես ձեզ ասեմ, որ մենք 15 օր մեզ մոտ տեսչական մարմինը ստուգումներ էր կատարում, եւ քան հունիսի 3-ն է ստուգում այդ օր, չէ, դա կապ չունի երևի այս պատմությունների, պետք է գային իրենք, եւ 15 օր մեզ ստուգեցին մանրակրկիտ, ես այսքան տարի աշխատում եմ 93 թվականից բժիշկ, եւ նման մանրակրկիտ ստուգում ես չէի տեսել, դե մարդիկ իրենց գործն էին անում, եւ ոչ մի կոպիտ խախտում չի արձանագրվել այդ ստուգող հանձնաժողովի կողմից, նախնական ակտը արդեն ստացել ենք, տեսչական առողջապահության տեսչական մարմինը, այո, իսկ այսօր ժամը 12-ին ստացանք հրաման, որը մակագրվել եւ կնքվել է քաղաքապետի կողմից հունիսի 2-ին, բայց մեզ տրվել է, ուղարկվել է այսօր ժամը 12-ին, որ մեր տնօրենը Ամոսիսյանը ազատված է աշխատանքից 20-06-22 թվականից։ Ինքը կարծիքներ չի արտահայտում, գիտեք, չի արտահայտում, ոչ մի բան։ Իսկ իրեն արդեն այլ պաշտոնի նշանակ։ Ինքան ուզում եմ ասել, ինքը ասում է, ես գործ չունեմ։ Դուք ինչպես։ Ոչ, փոխարինող։ Ասում եք, որ ամսի 3-ին ձեզ տեղյակված, որ իրեն ուզում են այլ հիմնարկում փոխտնօրեն նշանակել։ Ներ ուղարկեցինք տարբեր ազյան։ Հա, բայց իրեն հիմա, որ ազատել են այս պաշտոնից, այդ այլ հիմնարկում փոխտնօրեն նշանակել են, հրաժարվել է ինքը, ոչ, ինքը հրաժարվել է այս հիմնարկում տեղյակ եք, ինչ որ մեկին փոխտնօրեն նշանակելու են, թե ոչ, այդ գրության մեջ, որ այսօր ստացել ենք, այո, ժամանակավոր ինձ են նշանակել, բայց ես չեմ կարող դա իհարկե ընդունել այդ նշանակումը, որտեղ ես ռեալ գնահատում եմ իմ ուժերը, այո, ժամանակավոր, այդպես գրված է այս գրության մեջ։ Բայց այնուամենայնիվ ստեղության այլ անձի պետք է արդեն մշտական նշանակեն, թե հնարավոր է եւ ձեզ 100% այլ անձի պետք է նշանակեն, բայց դա կապ չունի։ Ենթատեքստեր դուք տեսնում եք այս ամենի մեջ։ Չեմ կարող ասել, ոչ։ Այսօր ես առավոտվանից պոլիկլինիկայում եմ, ինձ ռենտգեն են արել, իմ ռենտգենը բուժումը կիսատ մնաց, բժշկուն չհասցրեց ամբողջ գրել, հեսա մի նկարը ունեմ, ողնաշարներն են ռենտգեն արել, եւ անավարտ մնաց, այսպիսի անսպասելի խառնաշփոթ ստեղծվեց, անսպասելի հայտարարեցին, որ պոլիկլինիկայի վարիչ տնօրեն Աննա Սիսոյանին ազատել են աշխատանքից։ Աննա Սիսոյանը երկար տարիներ աշխատել է Կարլե Եսայանի մահվանից հետո պոլիկլինիկայի վարիչ, ես 50 տարի օգտվում եմ այս պոլիկլինիկայից, ապրում եմ Զեյթունում, 50 տարի շարունակ նման բուժ անձնակազմ, պոլիկլինիկայի անձնակազմ, այսպիսի բուժ անձնակազմ, մարդասեր, բնակիչի հոգսերով ապրող, երևի արդեն ճանաչում են շատ-շատերը, որտեղ դիմել են բոլոր ազյաններին, որը մենք մտածել ենք, որ կարող են, ասեմ, վարչապետին, մարդու իրավունքների պաշտպանին, Ալեն Սիմոնյանին եւ ազգային ժողովին, քաղաքապետարան,
Առողջապահ քաղաքապետարանի ենթակա էր, դրա համար մենք դիմեցինք քաղաքապետարան։ Պահանջելով, եթե կարող են բացատրություն տամ, որտեղ պատկերացնում եք, չէ, օրը ցերեկով հանկարծակի հայտարարում են, որ իմանալով, որ մեր տնօրենը դեռ պայմանագրի ավարտին ունի բավականին ժամանակ։ Մինչև նոյեմբերի 3-ը, եթե չեմ սխալվում, նրա պայմանագիրը կնկված է եղել։ Ինքը ընտրվել է յուրաքանչյուր 3 տարի մեկ մի հատ մրցույթ անցնելով։ Հիմա ժամկետը լրանում էր։ Քանի որ ժամկետը լրանում էր, գիտեք հարցը դա։ Երբ է լրանում ժամը։ Նոյեմբերի 3-ին։ Այսինքն, եթե ժամկետը լրանար, կարող էին նրան փոխարինել։ Տիկը մասնակցել ուրիշտեղ, իհարկե, կարող նա ուրիշտեղ իր հավակնությունը դնել, ով է ասել, որ նա առանց աշխատի։ Հիմա հարցը դա չի։ Ես տանում եմ տարբեր պատասխաններ, շատ հեքիաթային պատասխաններ։ Անկեղծ ասեմ, ժողովրդը հենց առաջի օրվանից էր առաջարկում։ Ես ուղղակի խոհեմության կանչեցի, ասի, եկեք քաղաքակիրթ երկրում ենք, մենք էլ քաղաքակիրթ մարդիկ ենք, դիմենք, գուցե ճիշտ չենք հասկացել, գուցե ինչ-որ բացատրություն կա սրա տակ։ Ոչ մեկը գործադուլի չի դուրս գալիս, ես ինքս անձամբ իմ անունից կդիմեմ որպես իրա իրավունքների պաշտպան տվյալ հիմնարկում, իսկ ես արմատենական կոմիտեն նրա համար որ աշխատի, իրավունք ոչ միայն տնօրենի, բոլոր աշխատանքի արմատենական կոմիտեի նախագահն են։ Իսկ փորձել եք տնօրենից հասկանալ, թե ինչու՞ն է կանոն խնդիրը, որ նա ենթադրություններ ունեք։ Ես ունեմ քաղաքական ինչ-որ հայացքներ որվա բանով, համեմատելով բոլոր պատասխանները, որոնք ես ստացել եմ, իսկ ես ստացել եմ ամեն աթյանին, ուր դիմել եմ, նամակները ես անձամբ պահել եմ, իմ անվան, իմ էլեկտրոնային փոստին, չէ, իմ տան հասցեին են ուղարկել, ես այդ բոլոր նամակները պահել եմ, վերջին նամակը ստացել եմ քաղաքապետարանից, որտեղ իգիտություն ինձ բացատրում է, որ Տիկին Սիսուանին առաջարկված է եղել աշխատանք, շարունակություն չկա, էլ դալ շշտոկակ, լավ, շատ բարի, ես միջև հասնում եմ, ու դա իմիջայլով շատ հետաքրքիր բան նոր նկատեցի, այս հրամանը ամսի 2-ից է դրված, տեսեք, եթե նկատել եք։ Հունիսի 2-ին ազատման հրամանն է, բայց ձեզ այսօր է դրված։ Այսօր աշխատանքի կեսին։ Երբ որ ինձ պատասխան է տալիս քաղաքապետարանը, ինձ անձամբ է պատասխան տալիս, ինձ ուղելով է նա, որ ձեզ տեղեկացնում ենք համաձայն այս հոդվածների, փակ բաժնետիրական իրավունք ունի, փակ բաժնետիրական ընկերության բանը իրավունք ունի տնօրենին վաղաժամկետ պայմանագիրը, որտեղ ես ըմբոստացած եմ, ինչու՞ նա խնդիրը։ Այսօր տեսակ չէ ժամկետը, նամակը ինձ ուղարկել էին, ամսի 8-ին ես ստացա, ամսի 10-ին փոստատարից։ Դուք ասիք, որ մոտավորապես պատկերացում ունեք, թե ինչու են պատճառը, որն է դա, ինչ-որ մեկին երևի շատ խիստ պետք է այս հիմնարկային, որտեղ հիմնարկը լավ համբավ ունի, ինչքանով ես ճանաչում եմ, հիմնարկը բավականին լավ համբավ ունի, հիմնարկին շատ սիրում է մեր ազգաբնակչությունը, մեր հիմնարկ հաճախելը, մեր հիմնարկը իմիջալոց ոչ միայն մեր ազգաբնակչության, այլ շատ տեղերում ցանկալի հիմնարկ է համարում, ենթադրում եմ իմ անձնական կարծիքն է, որ այստեղ չեմ կարող մեկնաբանել, ում կարող եմ ասել, ինչ նպատակ են հետապնդում։ Նպատակը նա է, որ գան տիրանան և իրանց ուզած ձևով աշխատացնեն, բայց սա պոլիկլինիկա, որը 90%-ով ապահովում է անվճար բուժ ծառայություն։ Տնօրենը ինչ-որ քաղաքական հայացքներ, ակտիվություն ունեց։ Ոչ, ես ինքս անկուսակցական եմ եղել, բոլոր կուսակցություն։ Այսինքն քաղաքական դրդապատճառներ չեք տեսնում այս որոշման։ Կուսակցական ոչ մի բան չկա, եւ ավելին ասեմ, մենք երբ որ ուզում էինք միտինգ անել կոլեկտիվներ, ասեցի եկեք չքաղաքականացնենք, եկեք սկզբից հասկանանք ինչու, քաղաքկիրթ ձևով դիմենք, հասկանանք, նոր որոշենք։ Քաղաքապետանից ձեզ պատասխանը եղել է այն, որ տնօրենը այլ տեղում առաջարկ է ստացել, շարունակություն չկա։ Անավարտ նամակ։